Դալմայի, դալմայի այգուց վերած վերջին ընկերն է։ Դալմայի։ Այո, որոնք մեզ համար ոչ միայն խաղողի նմուշ մատեր է, այլ ինչ որտեղ սուրբ մասուն կա, որովհետև դալմայի այգին 3000 տարի առաջ է ստեղծվել։ Եվ այս խաղողները պատկերացրեք 3000 տարի առաջվա այդ նույն սորտերն են։ Մենք հիմա այդ խաղողների մատերը փրկեցինք, վերեցինք Սեբաստացի մեր կրթական տնկարանում, հա, տնկեցինք ու փրկեցինք ձեր հետ միասին։ Ահա, սոնջա։ Էքստը ջուրը դնում եք շլանգը, խովակ դնում եք, ստեղ ջրում եք։ Վալերա, դու ի՞նչ ես անում։ Ստամասկիս։ Դու բա հով ես հողը, ջրին օգնում ես, որ շատ արագ ջուրը միջև վերջ գնա։ Հասկացա՞, Վալերա ջան։ Էս քեզ։ Էտի անց ենք պահում, թողեք ինձ հələ բոլորը տասեմ, հələ թողեք։ Անց ենք պահում այս շլանգը, որ չպահենք խաղողի վազերի վրա, արմատները բացվի։ Այստեղ ենք պահում։ Հետո ստեղ ենք պահում։ Հետո ուտելու ենք գնում ենք, հասկացա՞ք։ Մոլի։ Ես հոգով էտի մի պահեք։ Հերթով ամեն մարգդ մեկը։ Ամեն գիծը։ Հա։ Դա մի գիծ ինքնա։ Վալերա ջան, դու բան արա, օգնի այդպես։ Երկու գիծ, երկու գիծ։ Ես ուղի եթեր կանեմ։ Երկու հատ դու, երկու հատ քեզ, երկու հատ դու, երկու հատ մարդ, երկու հատ, երկու հատ մարդ, երկու հատ։ Իրանք որ դպրոցներ։ Միչև վերջ գնա օգնի։ Դու Վալերա ջան, դու օգնի, թող միչև վերջ այդպես օգնի։ Գնա։ Այդտե չհանես, միջև վերջ պետք է ջուրը գնա։ Գնա։ Այդտե ցողնի թող գնա ջան։ Ուսումնական տնկարանը ջրում ենք։ Չէ, այսօր վերջի տնկիները տնկեցինք դալմայի այգուց վերած։ Ոչ միայն տնկի են դրանք մեզ համար, այլ նաև սուրբ մասունքներ, որովհետև դալմայի այգին 3000 տարի առաջ է ստեղծվել, կառուցվել, իրոպե, այսպես Վալերա ջան։ Եվ մենք այդ 3000 տարեկան այգուց վերել ենք տնկիներ, փրկել վերել ենք այդ տնկիները, Սեբաստացի տարածք, եւ այդ փոքրիկ տնկիները հիմա գտնվում են մեր տնկարանում։ Հիմա ինչես ունա։ Դուք նկարեք, ես եթե Վալյա, մենք Անրի, եկեք հիմա ինձ օգնեք։ Արի, մենք ցուցանակները կարող։